Շնորհակալություն Հագելի ազգային ժողովի նախագահ, Հագելի գործընկերներ։ Հայտարարությունը վերաբերում է շրջանառության հարկի մասին օրենքի կիրարկմանը։ Ես վերջերս Վանաձորում հանդիպել եմ Շորի առևտրով զբաղվող մեր համակարգացիներին, որոնք իրենց մտահոգությունն էին արտահայտում օրենքի և դրանից բխող հարկային վարչարության վերաբերյալ։ Պետք է նշեմ, որ վերջին օրերին բողոքները մի տեսակ հանդարտվել են, այսինքն չկան Երևանում տեղի ունեցող բողոքի ցույցեր դրա հետ կապված, բայց խնդիրը ըստ էության չի վերացել և մարդիկ մտահոգված են, որ անգամ օրենքի հետաձգման, օրենքի կիրարկումը հետաձգելու պարագայում խնդիրը չի լուծվում, որովհետև կոնկրետ Շորի առևտրով զբաղվող մեր համակարգացիները բարձրացնում են բազմաթիվ հարցեր կապված առևտրի հետ, որը որ այլևս անհնարին է դառնում, այսինքն մարդիկ պնդում են, որ նրանցից պահանջելու են ցանկացած յուրաքանչյուր ապրանքի համար փաստաթուղթ, որը նրանք չեն կարող ներկայացնել, և նրանք պնդում էին, որ այն կարգոները, որոնցով որ այդ շորերը գալիս են Հայաստան, իրենց չեն տալիս փաստաթուղթ, պնդում էին, որ օրինակ $3,000 արժողությամբ շոր են բերում, բայց $300 իրենց փաստաթուղթ է տրվում, և ասում էին, որ այդ կարգոներին կարում եք, գնացեք իրանց ասեք, թող մեզ փաստաթուղթ տան, մեկ կամ մեզ ճնշի, ասի, թե փաստաթուղթ ներկայացեք։ Մյուս խնդիրը կապված է հաշվապահ ունենալու և ընդհանրապես հաշվապահությունը վարելու հետ, մինչ օրս նրանք հնարավորինս հեշտացված ընթացակարգերով իրենց որպես հարկատու գործունեությունն իրականացրեն, այսօր հնարավորինս բարդացված է, և մարդիկ հացի խնդիր լուծելու շրջանակներում նաև պետք է փորձեն հաշվապահ պահել, չգիտեմ, ավելյալ այլ ծառայություններից օգտվել, քիչ ամենում ասել նաև փաստաբան վարձեք ձեզ համար, որ ձեզ կարողանաք պաշտպանել մի հատ շոր վաճառելու համար, և սա ես կարծում եմ, որ ընդհանրապես փոքր է միջին բիզնեսին է հարվածելու և խոշորացման է տանելու, այսինքն այսօրվա այն մարդիկ, ովքեր որ գնում են մի քանի կիլոգրամ շոր են բերում և այդ մի քանի կիլոգրամ շորը հատավաճարով վաճարում հաց են առնում, հա, վաղը մյուս օրը սրանք դառնալու են ինչ-որ մեծ խանութում կամ ինչ-որ մեծ ձեռնակատիրոջ մոտ ուղղակի շոր վաճարող։ Ես կարծում եմ, այս փոքր բիզնեսը շատ կարևոր է մեզ համար, և մենք պետք է ամեն բան անենք, ոչ թե օրենքի կիրարկումը հետաձգենք, այլ մեխանիզմներ գտնենք այս մարդկանց շահերը պաշտպանելու համար, որովհետև փոքրին ասել գնա մեծից ուզի, կարգոյի տերից ուզի բերված շորերի համար համապատասխան փաստաթուղթ, դա ուղղակի աբսուրդ է, դա ուղղակի բերելու է նրան, որ այս մարդիկ իրենց արձները դադարեցնելու են, ես բռնելու են էլի արտագաղթի ճանապարհը, ասեմ, որ Վանաձորում իրականում արտագաղթը շատ սուր զգացվում է, և սրա հետ կապված ես կառավարությանը կոչ եմ անում, ոչ թե հետաձգի օրենքի կիրարկումը մինչև փետրվար, որ ըստ էության որևէ բան չի տալու, այլ մտածենք, թե ինչ կարող ենք անել, որ նշված խմբերի շահերը պաշտպանվի։ Շնորհակալություն։ Սուքյան Սավետիսյան,